մասնակցելով ազգային անվտանգության մարմիններում միշտ ասել եմ, որ իմ համար առաջնահերթությունը մեր հայրենիքի, մեր մեծ հայրենիքի, Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը եւ պաշտպանությունը։ Ուստի այսօր այս ներկայիրավիճակում չեմ կարող չանդրադառնալ այս հարցին եւ չխոսել Արցախում ստեղծված իրավիճակի մասին։ Փառոքսերտի արդեն երկու ամսից ավել Արցախը շրջափակված է։ Փառոքսերտի մենք եկել հասել ենք մի կետի, երբ երբևիցե Արցախը այսքան վտանգված չի եղել ոչ Ղարաբաղյան շարժման մեկնարկին, ոչ անցած 30 տարիների ընթացքում մենք չենք ունեցել նման ծանր իրավիճակ։ Այսօր վտանգված է ոչ միայն Արցախը, վտանգված է նաև Հայաստանը։ 91-92 թվականների ծները Արցախը բառացում իմաստով եւս պաշարված էր։ Չկար ծնունդ, չկար զենք, չկար գազ, չկար լույս եւ կարծես թե ամեն ինչ կորցված էր, բայց հայությունը միասնական ուժերով կարողացավ ճեղքել այդ շրջափակումը։ Ունվար փետրվար ամիսներից հետո մենք ունեցանք հաղթանակներ, մենք ազատագրեցինք Իվանյանը, Շուշին, Լաչինը, Քարվաճարը եւ ի վերջո կարողացանք դուրս գալ Արաքսի ափ եւ ձևավորել այնպիսի անվտանգային միջավայր, որի արդյունքում Ադրբեջանը հասկացավ, որ չի կարողանալու հասնել իր նպատակին եւ Արցախում հանել իր բնորանից եւ չի կարողանալու զրկել Արցախում ապրելու իրավունքից իր հայրենիքում։ Ինչու դա հաջողվեց այս ժողովրդին, որովհետեւ կար միասնություն, կար հավատ, կար հավատ դեպի շարժում, կար հավատ դեպի առաջնորդներ։ Այսօր ցավոք սրտի այդ վստահության պատրաստը կա, կա պատրաստ վստահության մեր ուժերի մեջ, գրեթե չկա վստահություն որոշումներ կայացնողների նկատմամբ եւ մենք ունենք իրավիճակ, որը կարելի է նուտաձև ամենա սարսափելին արցախյան պատմության մեջ։ Ցավոք այսօր իրավիճակը ավելի վատն է, քան դեռևս հեռավոր 90-ականներին։ Արցախը շրջափակված է, Ադրբեջանը գործնականում ամեն օր մտածում է մի նոր բան անել Արցախայությանը հուսալքելու, հիասթափեցնելու համար եւ ցավոք սրտի տեղ-տեղ դա նրանց հաջողվում է։ Հաջողվում է, որովհետեւ նոր ցեմքը կնում, չկա միասնություն, չկա համախմբվածություն եւ չկա վստահություն։ Վստահություն հատկապես որոշումներ կայացնողների նկատմամբ։ Մենք բռունց դառնալու փոխարեն այսօր տեսնում ենք, թե ինչպես է մեր ժողովրդին պառակտում յուրայինների եւ հակառակորդների, սևերի, սպիտակների, նախկինների, ներկաների, սուսամետերի, արևմտամետերի եւ դրա արդյունքում չեն կարողանում ունենալ, կրկնում եմ, միասնություն եւ այն ուժը ստեղծենք, որը կկարողանա պայքարել այս դժվար իրավիճակում։ Կասկած չկա, որ այս վիճակի գլխավոր մեղավորը եւ պատասխանատու գործող իշխանություններն են։ Բախտի բերմամբ թե պատահմամբ իշխանություն դառնալուց հետո Նիկոլ Փաշինյանը վարել է հետևողական քաղաքականություն Արցախի, որը բերել է այսօրվա Արցախի վիճակի։ Նորից եմ կրկնում, վտանգված է ոչ միայն Արցախը, վտանգված է նաև Հայաստանը։ Այդ քաղաքականությունը բերեց նրան, որ այսօր Հայաստանի հաստացի ղեկավարը քաղաքություն է մուրում եւ փորձում է մեր ժողովրդին համոզել, որ ուղղակի այն տարբերակ չկա։ Գիտեք, քաղաքություն
խաղաղության օրակարգին դեմ խոսելը դա անլրջություն է։ Որևէ նորմալ մարդ չի կարող խոսել խաղաղության օրակարգի դեմ։ Բայց մենք պետք է բոլորս հասկանանք, ինչ գին ենք վճարելու այդ խաղաղության դիմաց, որովհետև այս գինը վճարելու են ոչ թե այսօրվա կառավարիչները, այսօրվա իշխանությունները, այլ այդ գինը վճարելու ենք մենք բոլորս, հայ ժողովուրդը, Արցախը և Հայաստանը։ Տարածի օրեն, օրեր առաջ, Հայաստանը հայտարարեց, որ իր քաղաքական պայմանագրի տարբերակն է ներկայացրել Ադրբեջանին և պատրաստ է ստորագրել այդ քաղաքական, այսպես կոչված պայմանագիրը։ Բայց նորից եմ կրկնում, արդյոք մենք գիտենք, թե ինչ է գրված այդ պայմանագրում, թե ինչ գինենք մենք բոլորս վճարելու այդ պայմանագրի ստորագրման դիմաց։ Մենք պետք է ստիպենք, որպեսզի ժողովրդի թիկունքի հետևում որևէ հաստատուղ չստորագրվի, թող հրապարակեն խոսքը, տեսնենք և հասկանանք, արդյոք պետք է մեզ այդպիսի խաղաղություն, թե ոչ։ Եվ հարց է առաջանում Նիկոլ Փաշինյանի և իշխող ուժի կողմից ստորագրվելիք խաղաղության պայմանագրից հետո, արդյոք հայերը կարողանալու են ապրել իրենց երկրում, ինքնիշխան Հայաստանում, ունենալու ենք Արցախ, թե ոչ, Արցախի ժողովրդի ինքնորոշման անկախտելի իրավունքը իրացվելու է, թե ոչ, ունենալու են Արցախի ժողովուրդը անվտանգության երաշխիքներ, թե ոչ, հարցերը շատ-շատ են։ Ուստի, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ անձամբ ես, իմ գործընկերները համոզված եմ հայության ճնշող մեծամասնությունը թույլ չեն տալու այսօրվա իշխանություններին ստորագրել այնպիսի մի փաստաթուղթ, որը կբերի մեզ ավելի խորը ճգնաժամի և կվտանգի Հայաստանի և Արցախի ապագան։